Կայոն, Սիմբայի ժառանգորդ, ուրախ եմ մեր ծանոթության համար։ Իրոք, իհարկե, ի վերջո մենք որտեղ էլ որ ապրենք, արյունակից եղբայրներ ենք, ահա թե ինչն է ամենակարևորը։ Ավելի վեհ ու քաղցր բան չկա, քան իշխանությունը։ Եվ դու էր ինձ նման ես, ես տեսնում եմ հենց դա։ Դու շուտով կհասկանաս, որ բոլորի համար արքա և աստված ես, այս հասարակությանը կառավարելը երկուսի համար ճակատագիր է։ Արի միավորվենք, բոլորից ուժեղ լինենք, արյուծները աշխարհի բարձունքում են, արյուծները բոլորից կարևոր են։ Արյուծն ունի ուժ և գահ, արյուծները բոլորից կարևոր են, մենք պետք է ունենանք իշխանություն, պետք չեն դիմանալ, ավելի լավ է մեզ ենթարկվեն։ Միայն արյուծներն են բոլորից կարևոր։ Ինչ է, դա այդքան լավ է, ես չեմ հասկանում։ Չարությունն ու դաժանությունը ոչ մեկին դուր չի գալիս։ Արի միավորվենք, բոլորից ուժեղ կլինենք, արյուծները աշխարհի բարձունքում են, արյուծները բոլորից կարևոր են, արյուծները բոլորից կարևոր են, արյուծն ունի ուժ և գահ, ես համաձայն չեմ, մենք բոլորից կարևոր ենք, մենք պետք է իշխենք, մեզ պետք է ենթարկվեն, բարությունը և ընկերությունը պետք է հաղթի, պետք չէ ընդիմանալ, ավելի լավ է մեզ ենթարկվեն, արյուծներն են բոլորից կարևոր։ Զիրա, մենք տարբեր պատկերացումներ ունենք արյուծ լինելու մասին։ Այդ պատճառով էլ այստեղ ենք, քննարկենք։ Օ, ճիշտ է, սա նախնիների ժայռը չէ, բայց սա մեր տունն է, գնանք։